ազգային պարեշ։ Մենք սկսում ենք ամենահետաքրքիր, ամենաբարդ փուլը։ Մեկնարկում է թատրոնի փուլը։ Վերջապես կձևավորվի ՆԽԳՑ-ի հիմնական կազմը։ Ոմանք չեն հաղթահարի այս փորձությունը։ Լավ չի զգում իրանեն աղջիկը։ Իսկ ոմանք կստանան երկրորդ հնարավորություն։ Ազգային պարերն է Շանթի եթերում։ Թատրոնի փուլ, գալա համերգներ տանող վերջին փորձությունը։ Կիրակի ժամը 20:40-ին Շանթի եթերում։ Ջուր բերեք էլի ժողովուրդ։ Ջուր արա։ Շումշտակը դրվում։